Բարև ձեզ, պարոն Գասպարյան, շատ ուրախ եմ, որ ձեզ նախ տանն եմ տեսնում և շատ ուրախ եմ, որ այսուհետ առիթ կունենանք նաև այս ֆորմատով ձեզ հետ շփվելու, խոսելու և նաև հանրությանը ներկայացնելու ձեր դիտարկումները մեր ապագայի, վաղվա տեսլականի Հայաստանի ապագայի հետ կապված։ Պարոն Գասպարյան, նախ հարցնեմ ձեր առողջական վիճակը ինչպես է հիմա, ինչ վիճակում եք գտնվում առողջական խնդիրների առումով, հետո հարցեր ունեմ, կանդրադառնանք այդ հարցերին և նաև նշեմ, որ Սև Հովազ ռազմահայրենասիրական կազմակերպության նախագահ Սերոբ Գասպարյանի նկատմամբ տնային կալանքի պայմաններում սահմանափակումները վերացվել են և դուք կարողանաք այս քարոզարշավի ժամանակ հյուրընկալել անձանց և այսպես ասած խոսելու ձեզ իրավունք է տրվել, նկատի ունեմ մամուլի նաև ներկայացուցիչների հետ։ Սկսենք ձեր առողջական նախ վիճակի մասին ներկայացրեք և էլի հարցեր ունեմ, կանդրադառնանք։ Բարև ձեզ, շնորհակալ եմ, որ հյուրընկալեցիք։ Մենք ենք շնորհակալ։ Երկար դադարից հետո ուրախ եմ, որ նորից հանդիպեցինք։ Փոխադարձ։ Փառք Աստծո, առողջությունը բժիշկների հսկողության տակ կարգավորվում է, ամեն բան Աստծո ձեռն է, աղոթքներով Աստված հոգ կտանի առողջության մասին։ Ավելի կարևոր հարցեր կան այսօր, առողջությունից թանկ, կյանքից թանկ։ Դա մեր հայրենիքի խնդիրն է, դա մեր ժողովրդի խնդիրն է, որ մենք մեր կյանքով ապացուցել ենք, որ այդ խնդիրները մեր կյանքից, մեր առողջությունից թանկ է։ Մնացած հարցերը տվեք պատասխան։ Պարոն Գասպարյան, ձեր դեմ հարուցված քրեական գործի շրջանակներում մենք այս ընթացքում հասցրեցինք բավականին ուշագրավ այսպես դրվագների հետ առնչվել և այստեղ նշեմ, որ Սերոբ Գասպարյանին մեղադրում էին հանցավոր խմբի կազմում իշխանության զավթման նախապատրաստման մեջ։ Ինչ աղերս ուներ Սերոբ Գասպարյանը այս առաջ քաշված քրեական հոդվածի, այս պատմության հետ ընդհանրապես։ Քանի որ հիմա ընթանում է դատական պրոցես, չեմ ուզի շատ ծավալվեմ այդ թեմայով, կգա ժամանակը ամբողջ հանրությունը կտեսնի, որ Սերոբ Գասպարյանը ընդհանրապես կապ չուներ այդ թեմայի մեջ, սա ուղղակի Հայաստանում 30 տարի ներդրված փողոցային, ասեմ, արդարադատության խնդիր էր, որ անկախությունից ի վեր, երբ որ մեկի կողմից ինչ-որ ուժ են նկատել, սարքել են գլխին ու դատապարտել են 30 տարի շարունակ, նույն ծրագիրը շարունակվում է։ Ես չեմ ուզի անդրադառնամ, քանի որ նորից եմ ասում։ Ինչն է պատճառը, որ տարբեր իշխանությունների հիման վրա։ Այսքանով ուզում եմ շատ լավ։ Իսկ ինչն է պատճառը, որ ըստ էության տարբեր իշխանությունների օրոք տեսակ այսպես տարբեր վախեր են ունեցել Գասպարյաններ ընտանիքից, ձեր այսպես տոհմից։ Այն դեպքում, երբ որ այս ընտանիքը իսկապես բոլորը գիտեն, որ արդար եւ ազնիվ նվիրալներ, այո, կարող ենք մատնանշել Գասպարյանների ընտանիքին, ես ուզում եմ հասկանալ, այդ ազնիվ արդար տեսակից են պայմանավորված եղել այդ վախերը, ինչու են այդքան վախվորած եղել, եւ սա էլ այս գործն էլ այդ ամենի համատեքստում կարելի է նաեւ դիտարկել, բայց այդ գործի մասով հետո կխոսենք, ուղղակի վախերը, ինչով այդ հարցի շրջանակներում ես հիշեցի ոսկե հորթը, թե ցլիկ մի կինո կար, այն Պանիկովսկու կինոն, այնտեղ մեկը որ ասում է ցարի ժամանակ նստել եմ, չգիտեմ, Լենինի ժամանակ նստել եմ, այս իշխանության ժամանակ նստել եմ, հիմա ես ուզում եմ ասեմ, դուք ճիշտ նկատեցիք Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակից, երբ որ 93 թվականին իմ հիշելով Ղոչազի գրավումից հետո, ազատագրումից հետո, այսպես ասեմ, 93 թվականին եղբորս կեղծ մեղադրանքներով 3-4 ամիս պահեցին, այսպես ասած, KGB-ի պատվալում, հետո արդարացրեցին, դուրս հանեցին, նորից շարունակեցինք մեր Արցախյան ճանապարհը, դրանից հետո Ռոբերտ Քոչարյանի ժամանակ նորից շրջապատում էին մեր տները, նորից ձերբակալություններ, նորից Սերժ Սարգսյանի ժամանակով նորից նույն պատմությունը, երբ որս որդուն նորից կալանավորեցին կեղծ մեղադրանքներով, ու դեռ շարունակ, Ռուստամ Գասպարյանի այո, կրակեցին, հիմա
Բորենիները։ Հիմա եկե հասել ենք այս փուլին, սա ինչի Հիմա դուք այլևս հայտնվեցիք ԱԱԾ-ի նկուղում Սա ցավալի ինչի օրեր։ հետևանք է, որ 90-ականների այն Արցախյան շարժումը որ սկսվեց, բոլորս շատ հավատով էինք, որ մեր երկիրը պիտի անկախանա, եւ մենք ունենանք դրախտավայր Հայաստան, որ մենք ունենանք անկախություն, երջանկություն, սեր, հավատ։ Հենց այդ պատճառով մենք նետվեցինք ռազմաճակատ, մնացին քաղաքական գործիչներ, բաժանվեցին ռազմական գործիչների եւ շատերը իրենց կյանքը դրեցին, երբ որ պատերազմից վերադարձան տղաները, որ տեսնեն թե ինչ հայրենիք պիտի կառուցվի, պատերազմից իդ վերադարձած տղաները խանգարեցին քաղաքական կոչված գործիչներին, դրա համար բոլորը կեսը փախան Հայաստանից, նեղություն տրվեց, այսպես ինչ եմ ուզում ասեմ, մենք մնացինք նույնը, մեր քաղաքախոսը մեր հրամանատարի գլխավորությամբ, այո, նվիրյալները չեն դավանափոխվում եւ մենք մնացինք չդավանափոխված տեսակը, մենք գաղթականի թորներ ենք, մեր պապերից միշտ լսել ենք, ինչ բան է գաղթը, ինչ բան է, պատմում էին թե ինչպես են թուրքերը կոտորել, ինչպես են այլ հայրենիք սիրելը, տատս լուսահոգի տատս, երբ որ անգամ ինքը ցույց էր տալիս իր Անդրանիկի ձին, ինքը հպարտանում էր, որ Անդրանիկի ձին իր ուսը կծել է, միշտ ցույց էր տալիս այդ սպին, ասում էր, տես, բալա, ասում էր, Անդրանիկի ձինա կծել, ինքը հպարտանում էր, որ Անդրանիկին ա տեսել եւ նրա ձին կծել է, թեկուզ ցավա։ Եվ այդ հետքն էլ կար։ Հետքն էլ կար իր ուսի վրա։ Ինքը նստում էր մեր բալկոնին, այն ժամանակ էս դիմացի տները չկար։ Թուրքիայում այդքան լույս չկար անգամ։ Երբ որ մի լույս էր երևում, ինքը իրանց բարբառով ինձ այսպես ասում էր՝ «Գարա, տենում ես այն լույսը, էդի մեր տունն է»։ Ու միշտ իր հայացքը դեպի արևմտյան Հայաստանն էր։ Միշտ կարոտը, այո։ Այսօր գիտեք ինչ, այսօր շատ ժամանակ տեսնում ենք, որ այս խեղճ ու կրակ արցախցիները, որ թողել են իրենց արմատները, իրենց գերեզմաները, իրենց սրբությունները, իրենց տունը, տեղը գաղթել են, հայտնվում են մարդիկ ու սկսում են այս մարդկանց ինչպես 100 տարի առաջ մեզ գաղթականերից եռլական, այն վաղ ասում էին գաղթական, եռլականները գաղթականների հետ էին վերաբերվում, ոչ ջուր, ոչ սնունդ, ոչ տուն, ոչինչ չեն ասում են փախեք գնացեք ձեր սասունը, ձեր մուշը, ձեր վանը, նույն էլ հիմա արցախցիների հետ են։ Վաղը մյուս օրը չտա Աստված, գյումրեցիների հետ են այդ ձև վարվելու, սյունեցիների հետ են, արմավիրցիների հետ, այսպես բաժանելու են։ Դու արմավիրցի ես, երևանցին կասի, դու արմավիրցի ես, գնա քո արմավիրը։ Իհարկե, եթե այսպես շարունակվի, այդ վտանգը կախված է մեր գլխին։ Այդ վտանգը մեր գլխին կախված է, ինչ է նշանակում։ Միտումնավոր քաղաքականություն է թիրախավորել միտումնավոր, ինչպես 100 տարի առաջ, ես շատ լավ պատմություն ուսումնասիրել եմ, նորից եմ ասում, իմ տատերը, պապերը, երբ որ պատմում էին, մենք երեխա էինք, անգամ նստում էինք, շատ այն ժամանակ սեր կար մարդկանց մեջ, 40 տարի, 50 տարի առաջ, երբ որ անգամ թոնիրով լավաշ էին թխում, ամբողջ հարևաներով հավաքվում էին, այդ ամեն ինչից հետո տատիկները հավաքվում էին ու սկսում էին պատմություններ պատմել։ Այնքան հետաքրքիր ամենաիմաստուն ու ամենաճիշտ։ Այո, մենք դաստիարակվում էինք այդ հավատով, հայրենիքի, այն կարոտով, անգամ մենք մեր մեջ այն գենետիկական կարոտը, որ մենք ստիպված ես, եղբայրս, հայրս, հորեղբայրս գնացել ենք մեր տունը արևմտյան Հայաստանում Վանում գտել ենք, մեր տան մեջ Պարսկաստանից եկած քուրդեր ապրում։ Մեզ տեսնելուց, որ իմացավ սա մեր տունն է եղել, մեր պապերի, գլուխը կախի ասում էր ամաչում եմ, որ ես ձեր տան մեջ եմ ապրում։ Մենք այդ բոլոր նկարները, տեսագրությունները ունենք, որ գնացինք գտանք մեր տունը։ Ու հայրս, որ պատերը գրգելացում էր, իր հայրիկի տունն էր։ Այդ գյուղի գյուղապետը ասում էր, այս մարդը ինչա լացում։ Իրանք չէին կարող հասկանային, այս ինչ բան է, գենետիկական կարոտը։ Մենք ասեցինք, որ սա իր հոր տունն է։ Գնացել էր, թունիրին էր ձեռ տալիս, ասում էր, մամաս ստեղ լավաշա թխե ու լացում էր հայրս։ Այս ամեն ինչը մենք մեր զգացողություն ունենք այդ պահին, պարոն Գասպարյան, օրինակ կհիշեք այդ օրը ձեր ապրումները, ինչ զգացողություն ունենք։ Պատկերացրեք, որ ոնց որ դու հայտնվես քո տունը, քո տեղը, այն գիտեք աշխարհի որ ծերն էլ գնաք։ Հոգեբանորեն ինչ որ բան, ասեմ, աշխարհի որ ծերն էլ որ գնաք, դու քո տանն ես հանգստություն գտնում։ Ամենաճոխ հյուրանոցները, ամենալավ են հանգստյան գոտիները դուք հոգնում եք, բայց երբ որ գալիս եք այն ձեր
թախտի վրա երբ որ պարվում եք ձեր տան մեջ հանգստանում եք, այդ հանգստությունը մենք զգացինք։ Մեր տանը, այնտեղ երբ որ մտանք մեր տունը, մենք ունեցել ենք երկու տուն իրար կողք ընդ մեր պապան։ Այո։ Մեր տունը էս քուրդը սարքել էր իրանց մթերքները պահելու տեղը, երբ որ մտանք տեսանք այդ մեր տան փոխարեն ինչ որ սխտոր ու չգիտեմ ինչա կախած, վատ էինք զգում, ինչի է վերածվել մեր տունը։ Բայց այն հանգստությունը, այն քարերը, այն պատերը արդեն շունչ էին ու կյանք էին տալիս մեզ։ Այս ամեն ինչը մեր մեջ փոխանցվել է գենետիկորեն, մաքուր ապրել, ճիշտ խոսել ու հանուն հայրենիքի ու ազգի մեր գենետիկական հիշողությունն է մեզ ասում, որ լինելու է չի կանգնի մենք, ինչպես մեր եղբայրներից շատերն են ասում, հայն ու թուրքը իրար հետ չեն կարող համատեղել։ Եվ թե մի մարդ քնած մարդու է սպանում, չես կարող ցանկացած պահին կարող է սուր վերցնի։ Տեսեք, ես երբ որ զորացրվեցի ծառայությունից 87 թվականին Գերմանիայից մեզ ինքնաթիռով իջեցրեցին Բաքու։ Այո։ 87 թվականին արդեն կար մի քիչ։ Այնտեղ մենք մտանք բաղնիկ լողանալու, մի կին ասեց տղեկ ջան շուտ գնացեք ստեղից, ստեղ արդեն այս երկու օր առաջ մարդ են սպանել, հայ երիտասարդ են սպանել, ինչ կան կարակ շուտ հեռացեք այս Բաքվից։ Այսինքն ոչինչի համար սկսեցին սպանել հայերի, քանի որ դու հայ ես, ոչինչի համար։ Խնդիրը սա է, որ գիտեք այդ վտանգը, որ ասեցի, արցախցի, հայաստանցի, այս միտումնավոր իրար դեմ լարելը, որ տեսնում ենք այսօր քարոզարշավի ժամանակ չունեն ոչ մի բան ասելու, թշնամություն են սերմանում, ես մի առիթով ասացի, որ ես հիմա ընտանիքի հայր եմ, ունեմ 4 զավակ, ես կարամ այդ 4 զավակի մեջ սերմանեմ, ու իրանք իրար սիրեն, կարամ թշնամացնեմ իրար, պետության գլուխը դա ընտանիքի հայրն է, եթե այսօր պետության գլուխը, դա գլնի նախագահ, գլնի վարչապետ, իրա զավակներին, այսինքն իրա ժողովրդին իրար դեմ թշնամացնում է, միտում կա դրա մեջ, թշնամացնել իրար դեմ, ինչ է սա նշանակում, քո զավակներին, քո երեխաներին, քո հայրենակիցներին, քո չգիտեմ, թոռներին իրար դեմ լարել, որպեսզի մեկը մեկին սպանի, եւ քրիստոնյա հռչակվել, իբր եկեղեցի սրբագրել, չգիտեմ, մաքրագրել, քրիստոնյան դա չի, քրիստոնյան սեր է կարոզում, որ այսինքն այս կերպ մենք վերջնականապես մեր դարպասը բացում ենք, չնայած վաղուց են բացել, բայց բացվում է արյունալբու մեր դարպասը արդեն մենք բացել ենք, գիտեք ինչ, ես 22 թվականին հրապարակում, երբ որ Պավլիկ Մանուկյանի հետ նստած էի, այդ ժամանակ ինձ հրավիրեցին մի տեղ հարցազրույցի։ Այո։ Այն ժամանակ մի կնոջ, ընդամենը մի կնոջ հետ խոսեցի ու հարց տվեցի այս կնոջին, ասի տատիկ ջան կամ մորաքույր ջան, դու Աստծուն ես պաշտում, թե Նիկոլին։ Նա ուղիղ ինձ պատասխանեց, ասեց իհարկե Նիկոլին։ Ես այդ ժամանակ հասկացա, որ Հայաստանում ձևավորվում է կրոն։ Ինչպես վերցնենք, ասենք, շատ կրոններ կան, որ մարդը ձևավորել է ու այսօր մարդիկ են իբրև մարգարե, ասենք, քրիստոնեությունից դուրս, այսպես խոսենք, այնպես էլ Հայաստանում ձևավորված է կրոն։ Մարդը առանց գիտակցելու, ոնց կարա մարդը խոսի մի ասի, եթե թուրքը կա անգամ իմ երեխեքին, իմ թոռներին ինձ սպանի, դա միայն կարա լինի, ինչպես առաքյալները կյանքի գնով, շատ քրիստոնյաներ, մեր, չգիտեմ, մեր նախնիները կյանքի գնով գնում էին ավետելու Քրիստոսի վարդապետությունը։ Այո։ Սա ձևավորված կրոն է արդեն, ամենավտանգավոր բանը, երբ որ մարդը ասում է իմ արյան, իմ գենետիկայի, իմ ուղնուցուցքի, իմ էության մեջ այս մարդը մտած է, սա մարդու պաշտմունքը, որը որ կործանարար է, այո, Աստվածաշունչը հստակ ասում է, ամենամեծ մեղքը կռապաշտությունն է, այո։ Կռապաշտությունն է, որը որ այսօր ձևավորվել է, այսա պիտի արմատախիլ արվի ու սեր տարածվի այս ժողովրդի մեջ։ Ոնց որն է ամենամեծ սերը։ Ավետարանը ասում է այդ մասին, ամենամեծ սերը նա է, որ դու կյանք տնես մեկի համար։ Սերը նա չի, որ կին ու ամուսին իրար սիրում են, ոչ, եղել է ժամանակ, որ
Մեկը ինձ ասել է, ես քեզ սիրում եմ, ասել եմ կարաս կյանք տնես իմ համար։ Այն մենք սիրելով կյանք դրեցինք։ Նահատակվածները սիրելով կյանք դրեցին։ Սա է ամենամեծ սերը, երբ որ սիրելով քո հայրենիքդ, քո ժողովրդին, դու պատրաստ ես հանուն իրանց կյանք տնելու։ Բայց երբ որ Դե օրինակ Նիկոլն էլ է Փաշինյան հայտարարում, ասում է ես ձեզ համար պատրաստ եմ կյանքս դնելու, պատրաստ եմ, չգիտեմ, զոհվելու, պատրաստ եմ ինքնախարազանվելու։ Նման օրինակ այսպես տարատեսակ հայտարարությունների գիտեք, ծառը պտուղից են ճանաչում։ Ավետարանն ասում է ծառը պտուղից են ճանաչում, որն է պտուղը ծառի։ Այսինքն մարդու գործերն են խոսում մարդու մասին։ Մենք 30 տարի մեր գործով ապացուցել ենք, որ մի տեղ, եթե մի հատ կրագոց լներ, մենք աղբորս հետ, մեր որդիների հետ, մեր ջոկատի հետ միանգամից այդ վայրում էինք։ Իսկ այն խոսացողները, ճարտարախոսերը, ու միշտ խանգարել եք դուք փաստորեն։ Այո, միշտ եղել ենք խանգարողի դեպքում, որ թշնամին չներթափանցի։ Միշտ ենք եղել։ Մեր ջոկատը 90-ական թվական, միջև այսօր, հենց հիմա այսօր սահմանում ունենք տղեկ։ Այսօր էլ ունենք տղեկ սահմանում։ Մենք միշտ ենք եղել, բայց այն մարդիկ, ովքեր ասել են կանք, իրականում չեն եղել, իրականում չկան, վաղը միսօր գալու են ասեն եղել ենք, բայց էլի չեն եղել։ Այո։ Այս կարգի մարդիկ այսօր վերցնենք, տեսեք 19 ուժ պայքարում է իշխանության համար։ Այո, մենք դրան էլ կգանք, մի հարց հստակեցնեմ, պարոն Գասպարյան, եւ գանք 19 ուժին։ Թե ամփոփենք ձեր ասելիքը, նորից էլի կվերահաստատեք, որ փորձում են զրկել մեզ մեր գենետիկական հիշողությունից, ճիշտ է։ Չեն փորձում, արդեն 50% արված է։ Եվ կարծում եք, որ սիրո ու հավատի, այդ իրական սիրո, իրական հավատի պակասի պատճառով էր, որ մենք հասել ենք այս իրավիճակում, այսօրին ենք հասել, այսքան խնդիրներով, այսքան խնդիրներով, ներքին արտաքին մարտահրավերներով պայմանավորված, դա սիրո ու հավատի նաև պակասն է պատճառը։ Գիտես, խնդիրը ինչի մեջ է, մեր մեջ 30 տարի կամած թույն են ներարկել։ Կամած, միանգամից չեն սպանում։ Ամեն անգամ մի փոքր քանակի, չափականակի դանդաղ տանում են մահվան։ Ու այսօր եկե հասել ենք այն վերջնական փուլին, որ վերջնական ուզում են սպանել։ 30 տարի, ավելի քան 30 տարի շարունակ, ումը կարացել են այն ամբողջովին թույնավորել, մարդիկ արդեն այսօր շատ մասակ է, որ արդեն մտածելու ունակ չի։ Չի կարող մտածի ինչա կատարվում։ Մարդիկ կան սենց, ով էլ լինի իմ համար մեկ է։ Մարդիկ կան ասում են, խոսքի էնի մարդասպանա, էնի էսա, էնի էնա։ Դրա համար ասում եմ, ծառը պտուղից են ճանաչում, պետք է նայեք մարդու կատարած գործը։ Իր ամբողջ կյանքի աշխատությունը, իր կյանքը ինչի մեջ է անցել այդ մարդը։ Դրա համար այդ ներարկումը այսօր եկե հասել է վերջնական վերջի դոզային, որ միանգամից արդեն սպանեն։ Մարդիկ չի կարա թույնը, տեսեք, հեղուկներ կան, որ համատեղ չեն, երբ որ միացնում ես իրանք պայթուն են։ Այս մի կողմին այս մարդիկ են լցնում, այս մի կողմին թունավորել են, այս բաժանել են մի քանի մասերի։ Աստվածաշունչը ասում է, եթե թագավորությունը իր մեջ բաժանված է, նա չի կարա գոյատևի։ Անկամ ընտանիքը չի կարա գոյատևի, եթե ես հիմա իմ 4 երեխաներին բաժանեմ, նրանք թշնամանան իրար դեմ ու մի օր կսպանեն իրար։ Շատ ընտանիքներ կան այդպես, որ ծնողներից եկած այսօր ինչ է կատարվում։ Նայում ես ամբողջ համացանցը հեռուստատեսությունով, մեկը մեկին համբալ, մեկը մեկին անասուն, մեկը կսպանեն, մեկը կխփեն։ Այլևս անցել են կարելի գծերը հատվել են բոլոր։ Ոչ մեկ չի կարող կայնի ասալ, լսի, ես ուզում եմ այս երկիրը կառուցեմ։ Այս երկիրը, գիտեք, ճիշտ է, շատ բան է, բայց խնդիրը ինչի մեջ է, մեր պետությունը սեփականություն չունի, մեր պետությունը գոյատևում է հարկերի վրա գոյատևությունը չի կարա երկար գոյատևի։ Ցանկացած եվրոպական երկիր պետական մոնոպոլիա ունի։ Այսօր եթե դու վերցնես մի տուփ սիգարետ գնաս մեկից ավել Գերմանիան քեզ կտուգանի, եվրոպական ցանկացած երկիր քեզ կտուգանի, որովհետև դա իր պետության մոնոպոլիան է։ Եթե քո պետությունը չունի սեփականություն, իր բյուջեն բացառապես
հարկերի վրա է, հարկատուները չլինեն, պետությունը չկա։ Այո։ Ինչի համար ասա, որպեսզի մի քանի մարդիկ միլիարդատեր դառնան ու պետական բյուջեից ավելի շատ փողեր ունենան։ 30 տարի շարունակ մեր իշխանությունները, նայեք, այն գլխից եկած, անկախությունից եկած, բոլոր ժամանակների իշխանությունները մեր պետության բյուջեից շատ փող ունեն։ Այո։ Բայց մեր պետությունը մնաց աղքատ, թոշակառուն մնաց աղքատ։ Իշխանավորները հարստանում են, որ պետք է այսօր այս երկրի մեջ ամենամեծ տեղը ունենա ուսուցիչը։ Մեր ժամանակներում, որ մենք կինո էինք գնում, եթե տենայինք մի ուսուցիչ եկավ, մենք տափում էինք, որ անգամ չնկատի մեզ, որ մենք եթե շաբաթ չի կինո ենք եկել։ Իսկ այսօր ինչ է կատարվում։ Այդ խեղճ ուսուցիչները ինչ են ստանում։ Ամենամեծ դերը այսօր մատաղսերունդին կրթել իրանք են։ Տարի առաջ ասում են սրանք կդատենք, սրա փողերը կվերցնենք, հա, վերցրեցին, ինչքան վերցրեցին, խոսքի 3 միլիարդ պարգևավճար ընդամենը, այդ իրանց հետ վերած փողերով իրանք պարգևավճար, շատ ճոխ աշխատել էին, այնքան էին աշխատել, որ մենք տարածքներ գործել։ Հիմա էլ ասում եմ, որ բոլորին կտրելու եմ, չգիտեմ։ Լավ, արի այդ հեքիաթների մասին չխոսենք էլ, դրանք հեքիաթներ են, մեր մեծն Հովհաննես Թումանյանը ավելի լավ հեքիաթներ ունի գրած։ Պարոն Գասպարյան, հայտնի է, որ 19 քաղաքական ուժ ընտրապայքարի մեջ են մտել, ինչպես ստացվեց, պարոն Գասպարյան, որ 19 քաղաքական ուժերից որոշում կայացրեցիք ճանապարհ գնալ, ճանապարհ անցնել սկանդալային դեպքի, նույն դոկի հետ, Վարդան Ղուկասյանի, եւ արդյոք այդ վտանգը օրինակ նույն չկա Վարդան Ղուկասյանի պարագայում, տեսեք մենք խոսեցինք օրինակ կրապաշտության, անձի պաշտամունքի, հա, եւ օրինակ շատերը որ ասոցացնում են Նիկոլին Աստծո, Հիսուսի հետ վեր են դասում նրան անգամ Հիսուսից Աստծոց, հիմա այդ օրինակ նմանօրինակ վիճակը չկա դոգի պարագայում, որովհետեւ շատերն էլ ասում են, որ օրինակ նույն դոգը Վարդան Ղուկասյանն էլ ունի իր այդպես ասած մոլի զոմբիներ, այսպես այդ բառը ես չեմ սիրում օգտագործել, մարդիկ ովքեր այդպես պաշտում են, չգիտեմ, հավատում են լիարժեքորեն Վարդան Ղուկասյանին եւ այդ ամենով հանդերձ նաեւ նա բավականին սկանդալային դեմք է եւ ինչպես ստացվեց, որ դուք որոշեցիք ճանապարհ անցնել դոկի Վարդան Ղուկասյանի հետ։ Ես հետո Արշակ Կարապետյանի ներկայությանն էլ կանդրադառնամ, բայց դեռ այս մասով ձեր կարծիքը։ Ուրեմն շատ հետաքրքիր հարց է, շատ տեղի։ Ես երկար ժամանակ գրեթե մի տարի գտնվելով ԱԱԾ-ի մեկուսարանում, հիմա կոչվում է Կենտրոն քրեակատարողական հիմնարկ։ Այո։ Ուղղակի ժողովրդի լեզվով ասած KGB-ի խոսույթի մեջ դեռ KGB-ի պատվար են կալվում։ Շատ եմ մտածել, շատ եմ ուսումնասիրել, շատ եմ աղոտ կարել, որպեսզի Աստված տա ինձ միտք, լուսավորի միտքս, աչքերս, ականջներս, տեսնեմ, լսեմ, հասկանամ։ Ես ուսումնասիրել եմ այսօրվա քաղաքական, շատ եմ ունեցել ժամանակ, մեկ տարին քիչ չի։ Իհարկե։ Մեկ տարի գումարած 7 ամիս էլ 6-7 ամիս էլ տնային կալանքի մեջ շատ եմ ուսումնասիրել մարդկանց կենսագրությունը, կյանքը, ով որտեղից եկավ, ով ինչ արեց երկրի համար, ով ինչ աշխատանքներ ունի արած։ Եվ ճիշտ ասած շատ մարդկանցից էլ լսել եմ, ովքեր ծառայել են, աշխատել են, ծառայել են Վարդան Ղուկասյանի հետ, թե ինչպիսի ծառայող ա եղել ինքը, ինչպիսի աշխատող է, հայրենիքի համար ինչեր ունի արած, թե ռազմական ոստիկանությունում աշխատած տարիների ժամանակ ոնց է վերաբերվել անկարգապահ զինվորականների հետ, այսինքն սպաների հետ, ովքեր փորձել են ինչ-որ միտեղ, թե կոռուպցիոն սխեմա, թե թերանալ, թե բանակից հարուստների տղաները, որ բանակից ճողոպրել են, ոնց է ինքը բռնել բերել։ Այս ամեն ինչը շատ պատմել են իր հետի աշխատողները, ես էլ ուսումնասիրել եմ մարդու այն խոսույթը, ես սկսեցի, գիտեք, այս վերջերս էլ մի բան էի մտածում, ով ինչ զենք ունի, զենքը ճակերտների մեջ, սենց ասած, կան երկու քաղաքական, երեք քաղաքական ուժ,
որը որ մեծ հարստություն ունեն։ Իրանց զենքը իրանց հարստություն։ Գումարն է, ֆինանսական կարողությունները։ Նիկոլ Փաշինյանը ունի մի ուրիշ զենք, մարդկանց կալանավորելու պետությունը։ Այսինքն, պետական լծակներ, եթե դու մի բան իրան դեմ ես խոսում, ինքը մի անգամից իր հանգը տալիս է կալանավորել, անկախ նրանից դու օրենք ես խախտել։ Մեղավոր ես, դրանմեղ ես։ Նրանք գումարներով, այս մարդի զենքը եղել է հայհոյանքը իր։ Ես հենց գալու էի հաջորդ հարցը դրա։ Հա, ես ասեմ, այդ սկանդալային, որ ասեցիք, հենց այդ ինքը իր հայհոյելով լուծում էր շատ հարցեր։ Այսինքն, Պատրոն Դավիթից 20 քանի միլիոն դոլար այն հայհոյանքներով միջև հասավ նրան։ Այդ մասին ես էլ եմ ժամանակին անդրադարձել։ Այսինքն, այն հասարակ քաղաքացիները անգամ իրանց լիֆտի համար, իրանց կոյուղու համար, բոլորը զանգում էին պարոն Վարդան Ղուկասյան, այս հարցը սենց ապօրինի շինարարությունները, այս ամբողջը մենք սաղած գնատես, ամբողջ հայությունն է տեսել աշխարհում։ Բայց հայհոյում էր, տեսեք, պարոն Գասպարյան ջան, կներեք պիտի ընդհատեմ, Վարդան Ղուկասյանը տեսեք հայհոյել է բազում ընտանիքների, չգիտեմ, նրանց սրբություններին է դիպչել, հայհոյել է, այսինքն ընտանիք է ներխուժել, անձնական տարածք է մտել, հա, այսպես ասեմ, եւ եղել են շատ ու շատ այսպես ուղիղ եթերներ, կարծում եմ բոլորին դա հասանելի է եղել եւ հիմա շատերն են այդ նույն ընդդիմադիր դաշտում հակադարձել Վարդան Ղուկասյանին, որ անցել է կարմիր գծերը, հատել է կարմիր գծերը։ Այդ պատասխանը ով կտա։ Հիմա ես ձեզ ասեմ։ Մենք, մեր ընտանիքը այդքան ճանապարհ անցնելու դեպքում, այդքան պատերազմների միջով կյանք դնելով հայրենիքի ու ազգի համար, ով պատասխան կտա, որ մարդիկ ինտերնետով ինձ խոսքի, մայր են հայուել, եղբորս գերեզման են հայուել, ով պետք է պատասխան տա դրա համար։ Այսինքն, այդ հայույանքները ուր է գնացել, ում հասցեին է գնացել։ Այսօր ամբողջ համացանցը այն հայ կանայք այնպիսի հայույանքներ են անում իրար, որ ես ընդհանրապես ասեմ ձեզ, այս 6-7 տարի ընդհանրապես իմ բերանից հայույանք դուրս չի եկել։ 37-8 տարի ամուսնացած եմ, իմ կինը իմ բերանից ես դեմ եմ հայույանքին, բայց այս բաժանեցի զենքերի, ով ինչ զենք ունի։ Այո։ Հիմա իմ կարմիր գիծը ով է հատե, ով սպանեց իմ եղբորս ու եղբորս որդուն։ Հայույանքն է ավելի վատ, թե սպանությունը։ Սպանեցին։ Այն, որ ասում են ժողովրդի լեզվով ասած նավոդկա տալով, տեղը ասեցին, թուրքը խփեց։ Սա է ավելի վատ, թե հայույանքը։ Հայկական կողմ, մեր կողմից, Այո, հայկական կողմից է տվել։ Այո։ Տվյալները տրվել են մեր Այո։ կողմից։ Այս դավաճանություն, նայեք, 44, եթե ես իմանայի 44 օրյա պատերազմի, տեսեք, հանցագործությունները, այն հանձնաժողովը Անդրանիկ Քոչարյանի գլխավորությամբ խիչ են հրատարակում, որ մենք իմանանք ովքեր են, գիտեք, բոլոր պատերազմները ունեն հանցագործներ, դավաճաներ։ Այս պատերազմում չկար։ Հայտարարում էին 11000 դասալիքներ ունենք։ Առաջի դասալիքը հայտարարողն էր։ Դա ասեմ ձեզ, երբ ա եղել, երբ որ Ալիևը ասեց հայերը փախել են 11000, մի քանի օր հետո կրկնեց վարչապետի կինը, մի գյուղում կայնեց։ Մի քանի օր հետո ընդամենը Ալիևի խոսքերը կրկնեց ինքը։ Դրա մասին չի խոսք։ Այսօր մենք հիմա խոսում ենք Վարդան Ղուկասյանի զենքից։ Այո։ Հա, երբ որ օրինակ եմ ասում, օրինակի համար Գասպարյան Սերոպը զանգում ասում էր պարոն Ղուկասյան, այսինչ դպրոցի տնօրեն է, սենց բան արե, չէ՞։ Ինքը զանգում էր այդ տնօրենին, չէին պատասխանում, ասում էր մի ժամանակ պատասխանեք, այս հարցին լուծում տվեք, եթե չլուծեք, խոսքի մտնում եմ ձեր փղերով, թե ինչերով գալիս եմ։ Այսինքն, ինչն էր դա։ Գոնե այդ զենքով այս մարդը հարցեր էր լուծում։ Եթե ինքը լներ խոսքի իշխանություն, այդ զենքով չէր լուծի, օրենքով կլուծեր։ Բայց քանի որ այսօր օրենքը մարդկանց գլխին սարքելն ու բռնելը մեկի ձեռնա, փող բաժանելը մյուսի ձեռնա, մարդկանց
կաշառելն ու գնելը մյուսի ձեռն է։ Հասկանում եք, ես այս ամեն ինչը հաշվի առնելով ես որոշեցի, որ իրանց հետ քայլեմ, որտեղ այնտեղ շատ զինվորականներ կային, ինձ ծանոթ մարդիկ կային, որպես զինվորական կյանք անցած, եւ մենք 30 ավելի քան 30 տարի պայքարում ենք արդարության համար։ Ես վերցրեցի այդ ուղին իրանց հետ մտնելու պայքարի մեջ, որպեսզի կարողանանք իրական դրախտային երկիր սարքել։ Այսինքն հետագայի համար, լավ, պարոն Գասպարյան, դուք ո՞նց եք պատկերացնում, օրինակ խորհրդարան անցնելու դեպքում նախ շանսերի մասին էլ անպայման կխնդրեմ մեկնաբանեք, ինչ շանսեր ունեք, քանի որ արդեն այդ թիմում եք, դոկի թիմում եք, ինչ շանսեր ունի նույն այդ ուժը խորհրդարան անցնելու համար եւ բացի այդ արդյոք հետագայում էլ նույն Վարդան Ղուկասյանը պետք է օրինակ, չգիտեմ, փղերով, հնդիկներով, արաբներով, այդ հայտնի այդ շքախմբով ներխուժելու, չգիտեմ, տարբեր մարդկանց տներ, տարբեր այսպես գերատեսչություններ, որպեսզի այս կամ այն խնդիրները լուծվի կամ ինչ որ խնդիր լուծելու համար, դա է լինելու մեխանիզմը, այսինքն այսպես է ստացվում հայհոյանքի ինստիտուտով փորձելու եք շարունակել լուծել խնդիրներ քաղաքական կյանքում, թե ինչ-որ իրավիճակ է փոխվելու այդ առումով։ Նախ սկսենք նրանից, որ հայհոյանքը ներմուծվող 18 թվականից։ Այո։ Հայաստանի Հանրապետություն 18 թվականից դագաղներով, կհիշեք, հայհոյանքներով ներմուծվեց սև լենտերով, սև ու սպիտակ լերաներով, մարդկանց դռներում, սա իզուր չէր, այսօր որ վեր են լուծում, դագաղներով մտան Հայաստան ու բերեցին այդ դագաղները իրականից, այսինքն այդ ցուցադրությունը իրականություն դարձրեցին։ Հայհոյանքը մտավ մեր երկիր։ Հիմա ես ձեզ մի բան ասեմ, ես նորից եմ ասում, դեմ եմ հայհոյանքին։ Ազգային ժողով մտնելով իշխանություն ձևավորելու դեպքում բոլոր նրանք, ովքեր մասնակից են եղել պետության այս քանդմանը, դավաճանությանը, երկիրը այս վիճակին հասցնելու, սև ու սպիտակի բաժանելու, հորը որդուն հոր դեմ հանելու, աղջկան մոր դեմ հանելու, դրանց հայհոյանքն էլ է քիչ։ Դրանք պետք է պատժվեն օրենքի բոլոր խստությունով, ոչ թե փողոցային, այլ իրական արդարադատություն։ Դրանք պետք է պատժվեն, որ փողոցային արդարադատություն են արել, որ խլել են, գողացել են, սպանել են, տանջել են, հրահանգով, հրամանով գործողություններ են կատարել, ապօրինի գործողություններ, որը որ եղել է ընդդեմ հայ ժողովրդի, ընդդեմ հայրենիքի, դրանց փղերն էլ քիչ են, դրանց փղերի ոտերի տակ պիտի լղջվի, այսինքն օրենքով է սա ճակերտավոր է մասը փղերի ոտերի տակ, հասկանում եք, դրանց դա էլ քիչ է, այս 5000, այդպես ասում են 5000 չի, ես կասեմ 7000, լավ եթե 5000 չի, 7000 երեխաների մեր կյանքերը, 10-15000 վիրավորների ով է պատասխան տալու։ Ով արեց, ով բերեց այս արհավիրքը, ով սպանեց իմ արյունը, ով կերավ, ով գողացավ ինձանից իմ եղբորս ու իմ եղբորս որդուն։ Միթե փիղը քիչ է դրանց համար։ Քիչ չի։ Նման մարդկանց ես գիտեմ, որ Վարդան Ղուկասյանը նման մարդկանց է, տներ, չգիտեմ, փողովա գնացել դհոլ զուռնայով, բայց գնացել է։ Ինքը ֆանատ է, ես այսպես եմ կարում ճանաչեմ, ինքը հայրենիքի ֆանատ է, միակ մարդը, որ ասում է Արցախի հարցը փակված չի, պետքա լուծվի, միակ մարդը, այս 19 կուսակցությունները, որոնք որ մասնակցում են։ Իրավիճակով մենք ինչպես ենք օրինակ պատկերացնում։ Ուրեմն առաջի հերթին, առաջի պլանը, մենք առաջի պլանը, երկրի անվտանգությունը, բանակը։ Նույն Ադրբեջանը 30 տարի զինվեց, պարոն Գասպարյան։ Ուրեմն Ադրբեջանի բանակին մենք շատ լավ ճանաչում ենք։ Այո։ Ադրբեջանի բանակը մեր դեմից այնքան էր փախնում։ Եթե մենք 60 հոգի ենք, իրանց 3000-ը փախչում էր մեր դեմից, թե 90-ականներին, թե 16-ին։ Այսինքն էլի ոգին պիտի հաղթի։ Անպայման։ Ոգին չէ։ Նախ մենք ունենք
մենք ունենք շատ լուսավոր պայծառ հայ ազգի ներկայացուցիչներ, ովքեր գտնվում են դրսերում, Այո, մենք նրանց բերելու ենք, մենք ունենալու ենք մեր սեփական, մեր այն ինչ որ կարտադրենք, մեր սեփականն ենք ունենալու ու աշխարհը զարմանալու դա հնարավոր է իրականում Այո, իրականացնել, այո։ կյանքի կոչել։ Միանշանակ այն գումարները, որ այսօր մխսվում, այդ գումարները դրվելու են այդ գործի համար։ Ոչ թե մենք պատերազմ ենք անելու, այլ մի զանգով այդ հարցերը լուծվելու է, երբ որ դու ունես հզոր։ Տեսեք Պարսկաստանը ինչ արեց։ Ինչ արեցին պարսիկները կանայք դուրս եկան ու կանգնեցին իրանց բունկեր էլեկտրոցանցի, չգիտեմ, մյուս կարևորագույն օբյեկտների առաջ, ասին խփեք։ Մենք ստեղ ենք խփեք։ Ամերիկայի պես հզոր պետությունը հետ քաշվա։ Ինչի համար, որտեվ Պարսկաստանը ուներ իր սեփական արտադրությունը ու այնքան ուներ, որ Ամերիկայի բանի Իսրայելի պես պետությունը կարողացավ կողի արաբական երկրներն էլ սկսեց խփել։ Խի պետք է մենք չունենանք։ Խի պետք է մենք մուրանք, վայ Հնդկաստանից երկու հատ եսի ինչ ենք առել, Ֆրանսիան երկու հատ պիկապա տվել։ Այդ ամենի մասին չեն մտածել ժամանակին, այդ նույն նախկինները, Այդ նախկինները, մի քիչ առաջ, մտածել Գայանե ջան, ցավը տանը, մի քիչ առաջ ես ասացի, չէ, բոլոր ժամանակների իշխանիկները միլիարդատերեր դառան, իմ ու ձեր հաշվին, հայ ժողովրդի հաշվին, նվաստացրեցին, սննկացրեցին, որ 5000 դրամով կարողանան ձեն գնել։ Դարձրեցին մարմնավաճառ այս ժողովրդին, այսինքն քո ձայնը կամ ձայնդ ես վաճառի կամ մարմինդ ոչ մի տարբերություն։ Միտումնավոր ծրագրավորված ներդրեցին այս մեխանիզմը, այսօր ինչ է նշանակում գնաց գումար վերցնես, հայրենիքդ վաճառես։ Ինչ է նշանակում սա։ Այսինքն ձենտամ իմ բորոխպորտողում, որ իր էությամբ արժեք չունի ինքը, ոչինչ չունի արած։ Հայտնվել են մարդիկ, կոմիկներ, դու չգիտեմ, ովքեր այսօր ուզում են երկիր, բայց երկիր փրկելու ժամանակ ուր էիք դուք։ Մեկը բանը հագնում են, ես ինչ շորեր են հագնում են, սարքել են այս, գիտեք, այս 18 թվից հետո, այո, 18 թվականից հետո բոլոր ինստիտուտները որակազրկվեցին։ Արեք դուզը խոսանք, այն ժամանակ մարզպետների նայում էր Զգաստանում իր այսօրով է մարզպետի բանիտեր։ Ովքեր են մեր մարզպետները։ Ովքեր են քաղաքապետեր ու մարզպետները, ովքեր են։ Չեն ճանաչում։ Ովքեր են նախարարները, մեկին գումարած մեկ չեն կարող ասել ինչ։ Հասկանում եք, այս կարգի ոչնչացրեցին մեր բոլոր արժեքները։ Դու պատկերացնում եք Բայրակթարի հետ ով է այդում բանի պերեգավորների։ Միտնայեք ովքեր են։ 7 ինստիտուտ ավարտ 10 լեզու խոսացող մարդու հետ ով է այդում։ Ինչ որ բանկի վարկային մասնագետ։ Որը որ այսօր նախարարը ու գնում է բան Բայրակթարի հետ բանակցությունների։ Սա է մեր այսօրվա իրավիճակը։ Պարոն Գասպարյան, կարծում եմ դուք նաև այդ տեսակետներին առնչվել եք, նաև կան ինչ-ինչ մարդիկ երբեմն այսպես նշում են այդ մասին, որ իբրև թե նույն դոկի պարագայում եւ անդրադառնալով նաեւ թիմին, նույնիսկ այն բանից հետո երբ որ տեսան թե այդ նույն թիմում ովքեր կան, այդ նույն կուսակցության շարքերում, նշում էին, որ վերջնահաշվարկում, վերջնարդյունքում, չգիտեմ, սա պայմանավորված խաղ է վերջում լինելու, միանալու են, այդ ձայները հասնելու են ոչ ավել, ոչ պակաս Փաշինյան Նիկոլին, չգիտեմ, իշխանության հետ սեպարատ համագործակցություն եւ այլն եւ այլն։ Վստահ եմ դուք այդ հրապարակումներին ծանոթ եք, այդ խոսակցությունները հաստատ լսած կլինեք։ Ես կուզենայի նաեւ ձեզանից լսել իրականում որտեղից, ինչ հիմքով են ծնունդ առնում այդ խոսակցությունները եւ հնարավոր է նման բան տեղի ունենա, թե ոչ։ Ուրեմն ասեմ, սենց միակ մարդը Վարդան Ղուկասյանը, որ հայտարարեց, որ ներկա նախկին բոլոր նրանք, ովքեր առնչություն ունեն այս երկրի կործանման հետ, Հայաստանի Հանրապետության, դատվելու են, թե նախկինները, թե ներկաները։ Եվ սա ինձ հոգի հարազատ է։ Որ այն մարդիկ, ովքեր քանդել են իմ տունը, իմ հայրենիքը, նրանք պիտի պատասխան տան։ Արդարադատության ծառայել է ձեր մեջ։ Այո,
Հիմա տեսեք, հստակ ասում եմ, թող հայ ժողովուրդը լսի, բոլոր նրանք, ձեր հետևորդները, մեր հետևորդները, հայ ժողովրդին, այս խոսակցությունները տարածում են այսօրվա իշխանական թևերը, որտեղ նրանք վախենում են այս զինվորականներից, նրանք վախենում են Վարդան Ղուկասյանից, նրանք վախենում են Սև Հովազներից, որ արդարադատություն է լինելու, ոչ թե փողոցային, այ իրական արդարադատություն, բոլոր մեղավորները պետք է պատժվեն։ Այս խոսակցությունները տարածում են իրանք, որպեսզի մարդկանց մեջ ոնց կարա այսօր ձեր լսողը լսի, որ Սև Հովազները կարող է անցնեն խորհրդարան ու ձայն տան այսօրվա երեխեքին, ձայն տան այսօրվա մարդկանց, ովքեր այս առավիճը բերեցին մեր գլխին։ Չկա նման բան, դա սուտ, կեղծ խոսակցությունները, որ տարածում են Նիկոլի կողմնակիցները, այսպես ասեմ, թե ամենաշատը նրանք, հետո նոր մյուսները, որտեղ նորից եմ ասում, Վարդան Ղուկասյանի ամեն օր ինքը հայտարարում է, նախկինները ու ներկաները, բոլոր մեղավորները պիտի դատվեն, անգամ խոսվում է այն մասին, որ օրենքա փոխվելու, մահապատիժը հետ կա, դավաճանությունները չներվի, որտեղ մի քանի անգամ միանշանակ այդ հարցում մահապատիժը պետք է վերականգնվի, որտեղ թե Աստվածաշնչով տեսեք միակ բանը, որ չներվա, դա դավաճանությունն էր եւ հուդան էր։ Հուդան դավաճանեց Հիսուսին եւ նրան ներում չեղավ։ Խաբեությունը նորից ասեմ, Անանյան ու Սափիրան, երբ որ իրանց ագարակը ծախում բերում են գումարը դնում են Պետրոսի ոտների տակ, խաբում ասում են $50 են ծախել, բայց 100-ով նրանք էլ չներվան, մեռան։ Նորից դավաճանություններ։ Այսինքն անգամ քրիստոնեությունը չի ներում դավաճանությունը, դրա համար անկախ նրանից Եվրոպան ինչ կասի, չգիտեմ ով ինչ կասի, մահապատիժը պետք է վերականգնվի։ Դավաճանությունը Լուսահոգի եղբայրս այդ կադրը կա մեքենայի մեջ նստած, ինքը ղեկին, ես հետևը նստած, կա այդ կադրերը։ Ինքն էր ասում, դավաճանությունը ներել չի կարելի, եթե մի անգամ մարդը, թեկուզ քո մոտիկ ընկերդ, մի անգամ եթե դավաճանեց, դա արդեն իր արյանի մեջ մտնում է, ինքը երկրորդն կդավաճանի, երրորդն կդավաճանի, ու տենց շարունակ սովորություն կդառնա իր մեջ դավաճանությունը։ Իսկ եթե դավաճանությունը ունենա խիստ պատիժ, այն էլ մահապատժի տեսքով, այս երկրի մեջ կվերանա։ Դրա համար ես ասում եմ, մենք խոսել ենք, մեր խոսքի տերն ենք, մեր ամբողջ կյանքում մենք մեր խոսքի տերն ենք եղել, նվիրյալները չեն դավանափոխվում, այդ խոսակցությունները, որ տարածում են, ես ուզում եմ սա անպայման եթեր կնա, որ մարդիկ լսեն, կարա այդպիսի բան լինի, հովազները, Սև Հովազ, ես չեմ հավատում, դաժե այն խոսակցությանը, որ Վարդան Ղուկասյանը կարող է ինչ-որ մի տեղ մտածի, որ ձայները տան Նիկոլին, անգամ եթե այդպիսի բան լինի այդ ցուցակի մեջ ինչ-որ մարդիկ, մենք անգամ դեմ կկանգնենք դրանց, թույլ չենք տա, նման բան չի կարա լինի, չի կարա լինի նման բան եւ Գասպարյան, եթե լեգենդար հրամանատարը ֆիզիկապես մեր կողքին նստած լիներ, ինչ եք կարծում, կողջուներ ձեր այս որոշումը։ Միանշանակ, ես միշտ ասեմ, ես միշտ ճիշտ է հիմա թույլ չեմ տալու։ Դուք մտովի զրուցել եք լեգենդար հրամանատարի հետ։ Ամեն օր ես անգամ երազներում եմ իր հետ զրուցում, երազներում շատ հաճախ ինքը ինձ երազից գալիս է, որ զրուցում ենք մենք, ինքը ոնց որ գիտեք ինչ ասա, ինչա լինելու, ինչ կլինի, ոնց կլինի, անգամ ինձ տնային կալանք տալուց մի քանի օր առաջ ինքը երազումս այցի եկավ, մենք զրուցեցինք, ասեց մի քիչ էլ համբերա կգնաս տուն, այս զրույցն էլ ենք ու հիմա էլ ես իր հետ միշտ զրուցում եմ, անգամ նայում եմ նկարին ու ասում եմ իմ ննջարանում մեծ Այսինքն հաշտ եք այդ որոշման, այս իրողությունը։ Միանշանակ ես չեմ կարա ձեռներս ծալած նստեմ ու չպայքարեմ, ես իր աչքերի մեջ չեմ կարա նայեմ։ Այսինքն ձեր պարագայում ինձ կոնկրետ հետաքրքրում է մասնավորապես Սև Հովազի դիրքորոշումը, Սև Հովազի տեսակետը, որովհետև մենք շատ երկար ճանապարհ ունենք անցած այս ընտանիքի հետ, իմ մասնագիտական գործունեության ընթացքում տասնյակ տարիներ, ինձ շատ է հետաքրքրում կոնկրետ ձեր տեսակետը, ձեր դիտարկումը, դրա համար կարևոր է, որ հանրությունը ձեր խոսքը լսի։ Նկատի ունեմ, որ անկախ իրավիճակից, անկախ այն հանգամանքից, որ այո նշեցինք Վարդան Ղուկասյանը սկանդալային է, նրա հետ կապված ամեն բան այսպես պարտադիր սկանդալներով է Կներեք մի բան ասեմ շարունակեք։ Ավելի լավ է մարդը լինի սկանդալին, քան թե լինի դավաճան։ Քան թե լինի
չգիտեմ, վաճառող, քանց թե լինի թալանչի, թող լինի հայույող։ Մի օրինակ բերեմ, իմ հայրս մի քիչ սեր ուներ հայույելու հետ։ Բայց այնքան բարի սիրտ ուներ, երբ որ անգամ գլուխս ցավար ինքը կնստեր կողքից կլացեր, կասեր տղա ջան, ինչ եղավ քեզի։ Ես դա նկատել եմ Վարդանի մեջ, դա նկատել եմ իր ծնողասիրությունը։ Եթե մարդը Աստվածաշունչ ասում է հարգիր եւ սիրիր քո ծնողին, որպեսզի երկրի վրա երկար կյանք ունենաս։ Երբ որ մարդը ծնող է սիրում, նրա մեջ կա բարություն։ Տեսեք ամբողջ մի ոհմակ հարձակվել էր եկեղեցու վրա, ինքը պաշտպանում էր։ Ասում էր ես աթեիստ եմ, բայց պաշտպանում էր եկեղեցուն։ Բայց դրանից առաջ քննադատում էր եկեղեցուն։ Քննադատում էր, տեսեք, Գարեգին բային։ Ահա։ Բայց երբ որ խնդիրը ստեղ անհատական մարդկանց մեջ էր, երբ որ ինքը քննադատում էր Գարեգինին, ասում էր, չգիտեմ, ես իմ բաները վերցրեց, տարավաճորտի դրեց, ծախեց, Նկատի ունեք եկեղեցին չէր թիրախավորում։ Բայց երբ որ թիրախավորվում էր եկեղեցին, ինքը իր ամբողջ ուժով պաշտպանում էր եկեղեցին։ Այն ինչը որ հայկականն է, ինքը պաշտպանում էր։ Այստեղ խնդիրը անհատի մեջ չէր, այսինքն ես էլ կարող եմ շատ բան ունենամ Գարեգինի դեմ, բայց Աստվածաշունչը ասում է, երբ որ քո եղբայրը մեղանչում է, գնա մենակով նրան ասա, եթե չի ընդունի, մյուսին վերցրա, երկու հոգով գնացեք ասեք, բայց երբ որ դու եթում ես կոշիկներդ հանում ես, մտնում ես մզգիթ, խոնարհվում ես մոլայի առաջ, բայց երկրորդ օրը գալիս հարձակվում ես քո կաթողիկոսի, առաքելական եկեղեցու կաթողիկոսի վրա, սա ընդունելի չի։ Հենց հայկականն է վերացվում, ցեղասպանության փաստերը, հայկականությունը, մշակույթը, այսինքն դու նայեք, ինչ որ մեկը, որ իր կյանքում արժեք չի ունեցել, խոսում է բանի, Շուշի եկեղեցին ասում է, իրաց տարածքն է, ինչ կուզեն կանեն, քանդեն։ Ուր է քո արժեքը։ Ես պատկերացնում եմ ձեր զգացողությունները, ձեր Ես եղբորս հետ այդ եկեղեցում աղոթք եմ արել։ Շուշիի այդ եկեղեցում եղբորս հետ աղոթք եմ արել։ Ոնց կարա ինչ-որ ոմն մեկը, որը ինքը ասում է Կիկոսի մահն ու Աստվածաշունչը համեմատում է իրար հետ։ Ու նա ասում է, դե իրաց տարածքն է քանդում են ու որոշակի մասը ծափահարում է։ Դուք պատկերացնում եք, ովքեր են մեզ ղեկավարում, որ Կիկոսի մահն ու Աստվածաշունչը նույնականացնում։ Ինչի մասն է խոսքը, ուր ենք հասել, ուր ենք գնում, ուր ենք գնում, ոչ մեկ չգիտի։ Պարոն Գասպարյան, իսկ ինչ ընդհանրություններ կան առհասարակ նույն քաղաքական դաշտում, փաստորեն միասին եք ճանապարհ անցնելու եւ անցնում եք արդեն կարող ենք ասել Արշակ Կարապետյանի պարագայում, ով գտնվում է Ռուսաստանի Դաշնությունում, գիտենք նաև քրեական գործերով, պատմություններով է անցնում եւ չմոռանանք նաև որ ապրիլյան պատերազմի օրերին եւ դրանից հետո ինչ պատճառներով կորցրեց իր աշխատանքը, հեռացվեցին նրան իր զբաղեցրած պաշտոնից եւ այլն, այսինքն ինչ որ պատմություններ կան նաև այդ նույն անձի Արշակ Կարապետյանի պարագայում, ուզում եմ հասկանալ ինչն է այստեղ էլի ձեզ միավորել, այսինքն այն մարդիկ, ովքեր կան այդ թիմում, ուզում եմ հասկանալ այսպես ընդհանրությունները, ընդհանուր այսպես միավորելու գաղափարը, չգիտեմ, մոտիվացիան կամ հետագա ձեր անելիքները, ինչ ընդհանրություն կա եւ ինչ ընդհանուր անելիք եք ունենալու նաեւ այս համահայկական ճակատ ասվածի հետ։ Ես այդ համահայկական ճակատ կուսակցության մեջ որոշակի մարդկանց ճանաչում եմ։ Այո, անձնապես գիտեք։ Անձնապես ճանաչում եմ, մտերմիկ հարաբերություն ունեմ իրենց հետ։ Այո։ Իրանք ես այսպես եմ համարում։ Ես չեմ խոսում Արշակ Կարապետյանի մասին, ես խոսում եմ այդ անձերի թիմի մասին եք խոսում եւ որ մեր տեսակի պես մարդիկ կան, որոնց որ ես ճանաչում եմ։ Այդ թիմում ձեր տեսակին եւ ձեր տեսակին մեզ հոգեարազատ, այսպես ասեմ, մեր պատկերացումների, մեր ծրագրերի Այսինքն ընդհանուր գաղափարախոսության առումով ես երբ որ իմ համաձայնությունը տվել եմ միանալու դեմոկրատիա օրենք կարգապահություն կուսակցությանը, ես չեմ էլ իմացել դե ովքեր կան, իմացել եմ Լևոն Բաղդասարյանին, մեկ էլ Վարդան Ղուկասյանին,
իմ ամբողջ հետազոտությունը ասեմ եղել է Վարդան Ղուկասյանի անձը իր աշխատած տարիները որպես զինվորականի որպես զինվորականի իր ծնողասիրությունը ինձ շատ հոգեհարազատ է, որովհետև իմ մորս մայից հետո ես ուզում էի մահանայի, ինքը այդ տեսակն է, այսինքն ծնող սիրելու մեջ, այդ ամեն ինչ է հանուն հայրենիքի, տեսեք, արեք ճիշտը խոսանք, Ամերիկա ապրում էր Իրան ինչ հետաքրքիր էր խոսքի Հայաստանում ինչ, շատ ընդեղի ապրողներ կան, որ հետաքրքիր չի, չէ, ոչ խոսան, ոչ էլ հարցը։ Դե վրեժի ծարավը եռում էր։ Այս մարդը կարար հանգիստ կյանքով ապրեր, իրան ոչ էլ հիմա բռնվեր, ոչ էլ բան կներ, կարար ապրեր։ Մի ինչ այդ քանի 2 տարի էր նստե, թե 1 տարի էր նստե, սարքերին կլքին, թողեր գնացել էր կապրեր։ Բայց այս մարդը չէ, իրան այն վրեժի ծառավը, հայրենիքը, թալանը, գողությունը, չգիտեմ, այն ամեն ինչը իր մոտ չէր կարում ինքը մարսեր էդի։ Այս ամեն ինչը իմ դուրը եկավ։ Այդ վրեժի ծառավը իմ մեջ էլ կա, հայրենիքի վրեժի ծառավը։ Ինչպես ավետարանում գրված է, այս ամբողջ բաները բերում եմ ավետարանի հետ։ Տեր Հիսուսը երբ որ մտավ տաճար, ասում է հորս տան նախանձը ինձ կերավ։ Այսինքն այն նախանձախնդրությունը, որ իր հոր տունը առևտրի բան էին, որջ էին սարքել, խարազանը սարքեց ու ծեծելով, ջարդելով բոլորին դուրս անեց։ Այսօր մենք այդ խարազանը սարքած, մեր տունը, մեր այն եղբայրս, որ Արցախում իշխանաձորում նստած, երբ որ ասում է, սա Աստծո տունն է, այդ Աստծո տունը մենք խարազանը սարքած բոլոր առևտրականներին պետք է դուրս քշենք։ Այդ առուծախանողներին, հայրենիքի առուծախանողների մասին է խոսքը, ոչ թե այս խանութների, հայրենիքի առուծախանողներին դուրս պետք է քշենք, նրանք իրավունք չունեն ստեղ արմատ գցելու։ Պարոն Գասպարյան, արդյոք չկա նման օրինակ վտանգ, խնդիր, որ նույն ձեր որոշումից հետո հայտնվելով փաստորեն դոկի պատգամավորների ցուցակում, որ նորից էլի թիրախավորվեք նույն իշխանական մեքենայի կողմից, նորից էլի կհայտնվեք թիրախի կենտրոնում լրացուցիչ ևս մեկ անգամ եւ էլի պիտի շեշտեմ, այո, պայմանավորված դոկի սկանդալային անձով, դուք չունեք այդ մտավախությունը, որ հիմա այդ թիրախները տեղափոխվելու են նաեւ ձեր ուղղությամբ շատ ավելի մեծ դիապազոնով, պատրաստ եք դրան եւ կա արդեն նման բան թե չկա ու հետագայի հետ կապված։ Սիրելի Գայանե, Ասեք, պարոն Գասպարյան։ Մենք անգամ մեր կյանքը չենք խնայել, հանուն հայրենիքի։ Ես, տեսեք, դուք լուսաբանել եք, չէ՞ իրան։ Այո։ Ոմանք, չգիտեմ, դե մարդկանց որ բռնեցին, կալանավորեցին, ինչ-որ թուղթ էին նկար էին սարքել, ինչ են արել, ես ունեմ իմ դրոշը։ Մենք սևովազներս ունենք մեր կերտած ճանապարհը, մեր դրոշը։ Մենք ոչ թե մտնում ենք ինչ-որ մեկի դրոշի տակ։ Այո։ Մենք միավորվում ենք հանուն հայրենիքի պետականության ամրացման ու կայացման համար։ Սև հովազները չեն մտնում ոչ մի դրոշի տակ, սև հովազները միավորվում են ցանկացած մեկի հետ, ով հանուն հայրենիքի պատրաստ է իր կյանքը դնելու։ Սա է մեր խնդիրը։ Մեր խնդիրը սա է, միավորվել բոլոր նրանց հետ, ովքեր պատրաստ են հանուն հայրենիքի կառուցման, շենացման, բարգավաճման, անվտանգության մեջ իրանց ներդրում ունենան ու բաժին ունենան։ Սա է խնդիրը։ Իսկ օրինակ տոկոսային հարաբերությամբ ինչ եք կարծում, կամ լավ տոկոսային հարաբերությամբ չասեմ, շանսերը ինչպես եք գնահատում խորհրդարան անցնելու։ Գիտեք, ընդամենը 3 են ինձ թողել մարդկանց հետ շփվելու։ Այո։ Մի երկորից իմ համար պարզ կլինի։ Ես իմ կողքից իմ ընտանիքի, ես մենակ ընտանիքիս անդամների հետ եմ մեծը, տղաներիս հետ, հարցներիս, այսպես շփումը, իրանցից հարցնելով, թե ինչ են խոսում մարդիկ, առաջի հերթին ես իմ անձի շուրջ եմ սկսել հարց ու փորձ անել, հետո նոր դոկ կուսակցության, բավականին մեծ է շանսերը, այո, անգամ հաղթանակի, ոչ թե շեմը հաղթարել, այլ հաղթանակի, որովհետև ընտրությունները մենք ավելի քան 35 տարի անցել ենք, բոլորին են խաբում,
Իսկ ընտրակերտիկների ամեն անգամները եղել է, հիմա էլ է եղել լինելու, գիտեք, մեզ էլ են խաբելու, իշխանություններին էլ են խաբելու, ես ուզում եմ մի օրինակ բերեմ, 2007 թվականին, երբ որ մեծամասնական ազգային ժողովի պատգամավորի թեկնածու էր եղբայրս, մեծամասնականով, մեր դեմ պայքարում էր ամբողջ հանրապետական կուսակցությունը Սերժ Սարգսյանի Ես ներկա եմ եղել ՄԱՊ-ի Ալիկ Պետրոսյանի, եւ մենք չունենալով ընդամենը, ասեմ, այդ ձեռքի ծախսերի համար մի քանի շատ քիչ ֆինանսական ռեսուրս ենք ունեցել, մեր ընդդիմադիրը շատ մեծահարուստ, շատ մեծ գումարներ ծախսեց, բոլորը վերցրեցին գումարները եւ եկան ընտրեցին Գասպարյան Ռուստամին։ Նույնը լինելու է հիմա։ Ես ճանաչում են, գիտեն, ճիշտ է, կան որոշակի մասեր, այս մեր ազգի մեջ այնքան այդ նախանձը, այնքան այդ, գիտեք ինչ, հիմա քրիստոնյա են կոչվում, չէ՞, ես Եթե գնաս ցանկացած մեկի մոտ ասես Հիսուսնովա, որ Հիսուսին էլ պաշտեմ, քեզ բան չի ասի, բայց որ ասես Նիկոլնովա, ես Նիկոլին ցենտամ, քեզ կսպանեմ։ Նույնիսկ։ Այս վիճակն է ստեղծվել։ Այսինքն ես նորից գալիս եմ այն մտքի, որ Հայաստանի Հանրապետությունում նոր կրոնա ձևավորվի։ Դե շատերը ասում են դոգի պարագայում էլ, պարոն Գասպարյան, որ դա էլ է չորել է այսպես կրոնի Իմ հետ շատ է եղել այս բան, երբ որ ես մարդկանց հետ ավետարան եմ խոսել, տարիներ առաջ ավետարանից եմ խոսել, զգացել եմ, որ մարդիկ արդեն շեղվում են այս կողմը, այնպիսի բան եմ պահել, հեռավորություն այնպիսի, սկսել եմ այդ խոսքը, որ հանկարծ մարդապաշտությամբ բար չզբաղվի։ Այսինքն, եթե ես վաղը դառնամ ինչ-որ վերցնենք թագավոր, ես այնպես եմ անելու, որ մարդիկ ոչ թե ինձ կսեն գովաբանելու պաշտել, այլ են գործերը, որ տեսնում են, որովհետև հավատքը առանց գործերի մեռած է, քո գործերը պետք է ուսումնասիրեն մարդիկ, այսինքն ինչ գործ ենք արել մենք, հանուն հայրենիքի պայքարել ենք, կռվել ենք, զոհ ենք տվել, գումարած դրան էլ մի տարի KGB պատվալ եմ անցել։ Պարոն Գասպարյան, ինչ էր կատարվում պատերից այն կողմ, ջրավերից այն կողմ, շատ հետաքրքիր, ԱԱԾ-ի նկողում, թող մարդիկ չվախենան։ Ես աշխարհի վրա ցանկացած տեղը լինեմ, դա Աստծո տունն է։ Ես աստվածապաշտ եմ, քրիստոնյա եմ։ Դժվար օրեր են եղել ամեն դեպքում, ես դժվար օրեր անգամ պատերազմի դաշտում չեմ ունեցել։ Իմ ամենասարսափելի օրը եղել է, երբ որ գրգեցի եղբորս ու եղբորս որդուն, անշնչացած։ Ես դա եմ տեսել, KGB պատմալը կարա ինձ կոդրի։ Ես գրգել եմ եղբորս ու գոռացել եմ Տեր Աստված։ Խնդրում եմ կյանք դու եթե չտաս ու վերցրա քո արքայության մեջ, մինչև ես կհանդիպեմ իրան։ Ես այդպես օրեր եմ տեսել։ Ես պատերազմի առհավիրք եմ տեսել։ Ես մարդկանց կտոր հավաքը կծրել եմ իրար։ KGB պատվալ ինձ կարակոդրի։ Ես մեռած եմ ինձ համարում։ Մեռած մարդուն ինչ ուզում եք արեք։ Հայհույեք, ծեծեք, խփեք, ջարդեք, նա չի վերկանա դագարի միջից ու ասի արա այսում ես խփում։ Մեր նպատակը երկիրը կառուցելն է։ Գիտեք ինչ, ես միշտ հաճախ օրինակ եմ բերում, ասում եմ, այստեղից շատ հետաքրքիր Մասիսը երևում է։ Արարատ լեռը, իմ սրտի լեռը, այս լեռը, որ այսօր ուզում են մեզանից պոկեն, բայց չի ստացվի։ Գենետիկորեն դա մեր մեջ է։ Լույս ավառում Մասիսի գագաթին, մենք քայլում ենք դեպի լույսը։ Մենք անցնենք խավարի միջով, փուշ կմտնի մեր ոտը, մենք ցեխի մեջ կընկնենք, անգամ կարող է գայլը կծի, բայց մեր նպատակը լույսին հասնելն է։ Այո, որ կհասնենք այդ լույսին, վիրակապ կտնենք, կմաքրենք, սպիտակ շորեր կհագնենք ու կկառուցենք մեր երկիր։ Մեր նպատակը լույսին հասնելն է, լուսավորելն է։ Ինչքան գիտեմ, դոկ կուսակցությունը իրանց այդ կարգախոսը դրել են արևային Հայաստան կերտել։ Այդ լույսի կծակի, որովհետև ես հավատում եմ, Աստված ինձ խոստացել է, թեև շատ կարող է առավիճներ լինի, չկոդրվեք, արևային Հայաստան է լինելու, հաստատ։
Դուք հավատում եք։ Ես հավատում եմ, որովհետև ես որ մնացել եմ կենթանի պատերազմի դաշտում, չեմ զոհվել եղբորս հետ, Աստված դեռ իմ առաքելությունը միջև վերջ չեմ կատարել, Աստվածի դրա համար է ինձ թողել։ Ես ունեմ առաքելություն երկրի վրա, երբ որ կվերջացնեմ, ես սիրով ձեռքերս կպարզեմ երկինք ու կասեմ հայր գալիս եմ քո։ Պարոն Գասպարյան, ինչ էլ որ լինի, այն մարդիկ, ովքեր ի վերուստ եւ առհասարակ կյանքում ապացուցել են, որ իրենք ոգով, իրենց տեսակով կոտրվող չեն, հա, հնարավոր է առհասարակ ցանկացած իրավիճակում, ցանկացած պարագայում ոգին սպանել հնարավոր է, այ հիմա մենք տեսնում ենք, որ այս տարիների ընթացքում, այդ նույն տարբեր իշխանությունների օրոք գրեթե ոչինչ չխնայեցին հենց այդ ոգին սպանելու, այսպես այդ իմունիտետից զրկելու, այն պայքարող տեսակին, արդարության համար մարտնչող տեսակի, հատկապես դեմ մենք տեսանք ամեն ինչ չխնայեցին, որպեսզի այդ ոգին սպանեն։ Հիմա ինչ եք կարծում, այդ ոգին, այն ոգին, որը որ իսկապես մարտնչող է, կսպանվի երբևէ։ Գայանե ջան, ես նորից ուզում եմ վերադառնամ Աստվածաշունչ։ Վերադարձեք։ Աստվածաշունչը Տեր Հիսուսն ասում է՝ մի վախեցեք մարմին սպանողից, այլ վախեցեք հոգի սպանողից։ Մարմին սպանողը մարմին սպանելուց զատ ուրիշ բան չի կարան։ Այսօր մեր ազգի հոգին են սպանել։ Մեր ազգին զրկել են իրանց արմատներից։ Ծառը, երբ որ արմատները կտրում, այս ծառը չորանում է։ Սկսել են մեր ազգին կտրել իրանց արմատներից, պատմությունից։ Եթե դու չունես արմատ, չունես ներկա, չես ունենա ապագա։ Դու չգիտես ով ես լինելու։ Դրա համար շատ շատերը, երբ որ իրանց, գիտեք, մարդու ճարտարախոսությանը մի հավատացեք։ Լեզուն սրտի ավելցուկից է խոսում, լեզուն Աստվածաշունչը ասում է գեհենից է խոսում, դժոխքից կարա խոսել։ Մարդու լեզվին մի հավատացեք, մարդու գործերին հավատացեք։ Դրա համար Տեր Հիսուսն ասում էր, չեք հավատում ասածներից, իմ գործերին հավատացեք։ Ինչ էր իր գործերը, կույրերին տեսողություն։ Տեսեք, ասեցի կույրերին տեսողություն, ես մի բան հիշեցի։ Այդ ժամանակ, ինչքան հիշում եմ, դեռ KGB-ում էի, թե արդեն տունն էի, չեմ հիշում։ Աննա եկեղեցում, երբ որ այսօրվա վարչապետը ելույթ ունեցավ, մի բան ասեց, ոչ ոք չհասկացավ նրա խոսույթը։ Նա մի բան ասեց, ես խնդրում եմ Տեր Հիսուսին, որ ինձ ների, որ ես իրան մենակ թողեցի։ Ոչ մեկ չհասկացավ ինքը ինչ էր ուզում ասել։ Ավետարանում մի բան կա գրած։ Մեկը որ կար, որ Հիսուսին մենակ թողեց, դա Աստված էր։ Ինքը իրան նույնականացրեց Աստծո հետ, այո։ Տեր Հիսուս ասեց, հայր, ինչու ինձ մենակ թողեցիր, չասեց Սերոբ կամ Նիկոլ կամ չգիտեմ մեկը, ինչու ինձ մենակ, հայր, ինչու ինձ մենակ թողեցիր։ Այս մարդը ասեց, ես քեզի մենակ թողեցի։ Նորից եմ ասում, կարակ համացանցում կա 22 թվականին ես ունեմ հարցազրույց, որ ասեցի նոր կրոնա ձևավորում։ Սա ձևավորված կրոն, որի դեմ միայն Աստծո խոսքով եւ աղոթքով։ Այս տեսակը Տեր Հիսուսն ասում էր, միայն ծոմով եւ աղոթքով դուրս կգա։ Սա դեվա, այսինքն մարդու մասին չի խոսքը։ Դիվական աշխարհի հարձակումն է հայ ժողովրդի վրա, որտեղ հայ ժողովրդի պորտալները կպած է Աստծո հետ։ Երբ այդ պորտալները կտրվի, դա կլինի մարդկության վերջ։ Սա բնորանն է, մարդկության երկու ծնունդի բնորանն է։ Եվ Հայաստանում կա կենթանի իրական քրիստոնություն, քրիստոնության խոսք տարածողներ, ովքեր դեռ քիչ են խոսում։ Այ ամբողջ գիտեք, ստեղ խնդիրը որն է։ Երևի շատ երկար է ալնում, բայց ուզում եմ ասեմ, որովհետև երկնքի իմաստությունը խնդիրը ինչի մեջ էր։ Նայեք, Մովսեսի ժամանակ, երբ որ նայում ենք Աստվածաշունչում, Մովսեսի ժամանակ ինչ կատարվավ, ասեց բոլոր տղա երեխաներին մինչև 2 տարեկան սպանենք, ավելի քան 400 տարի ժողովուրդը հաղորդում էին, ասում էին Տեր փրկա մեզի ու հանկարծ եկավ մի ժամանակ, որ հանկարծ կա բանը փարավոնը հրաման տվեց երեխաներին սպանել։ Այդ ժողովուրդը գազազանից ինչ ելա, մենք աղոթում ենք Աստծուն ու երեխեքին, ինչն էր նպատակը, այդ զոհերի հաշվին Մովսես պետք է փրկվեր։
որ փարավոնին հավասար դառնար, կարանար այդ ժողովրդին ազատեր։ Ազատել, Նույնը այո։ կատարվավ, տեսեք, փրկության խորհուրդը Մովսեսի ու այդ ժողովրդի։ Նույնը կատարվավ Հիսուս Քրիստոսի ժամանակ, երբ որ Հերոդես ասեց, մոգերին ասեց ցույց տվեք Հիսուսի տեղը, նրանք փախան ցույց չտվին, նա էլ ասեց այդ տարածքում ինչ կա նորածին երեխակա սպանեք, որ թագավորը չծնվի։ Նորից զո հանուն փրկության։ Երբ որ սա նայում ենք, համեմատում ենք մեր երկրի հետ, այս զոհողությունը գիտեք ինչի մեջ էր, որ ամբողջ աշխարհը լիքը հավատացյալ ժողովուրդ մարգարեություն են անում, ասում են Հայաստանում ծնվելու է Աստծո կենթանի խոսք։ Ու անգամ դիվական աշխարհը որոշեց գրոհի Հայաստանի վրա, որ այդ խոսքը ոչնչանա, բայց այդ խոսքը չի ոչնչացել։ Այդ խոսքը ծիլա տալու, մի քիչ առաջ որ պատմեցի։ Այ հենց սա է նպատակը, որ քրիստոնյա, իրական, իրանց քրիստոնյա կոչված մարդիկ պետք է իրանց ձայնը տան 15 համարին, որպեսզի այս երկիրը դառնա օրհնված երկիր։ Որտեղ գիտեք, շատ ժամանակ ինձ որ ասում են, լավ, Վարդան Ղուկասյանը ասում է, ես աթեիստ եմ, դու էլ շատ ուժեղ քրիստոնյա, ես հիմա ասում եմ, ես հիմա ասում եմ ձեզ, Վարդան Ղուկասյանը կգա մի օր, երբ որ մենք կենթանի շփում ունենանք, նա սա բոլորից ուժեղ քրիստոնություն է քարոզել։ Հավատում եք։ Ես հավատում եմ, որովհետև Աստծո խոսքը, երբ որ ճիշտ ձևով է մարդուն ներկայացվում, նա անցալում է։ Պավլիկ Մանուկյանը ձեզ վառօրինակ։ Պավլիկին ասում էին հեթանոս Պավլիկ։ Այո։ Մեր շփումների արդյունքում ինքը հիմա շատ քրիստոնյաներից ուժեղ ավետարան է խոսում, քարոզում։ Ես ուզում եք, որ այս պարագայում միանշանակ ես չեմ կասկածում, երբ որ գիտեք, պատկերացրեք ինքը այդ ոգևորությամբ, այդ իր այդ բաներով սկսի Քրիստոսի մասին խոսել։ Դուք պատկերացնում եք, ես հավատում եմ դրան։ Նույն Վարդան Ղուկասյանի ճակատագրի հետ կապված, պարոն Գասպարյան, ինչ սպասումներ ունեք առհասարակ ինչով կավարտվի այս պատմությունը։ Որքանով որ ես տեղյակ եմ, ես նորից եմ ասում, ընդամենը 3 են ինձ թույլ տվել, որ ես համացանցից օգտվեմ, ես 3 ուսումնասիրել եմ, որքանից որ ես տեղյակ եմ իր այդ գործից, իրան ընդամենը պահում են բանտում, միջև ընտրությունները կկայանա, կվերջանա, դրանից հետո կթողեն, որտեղ ինչքան էլ ուզենանք հերկենք, Վարդան Ղուկասյանը ունի շատ հետևորդներ, ոչ թե մենակ Հայաստանում, այլ ամբողջ աշխարհի հայության մեջ։ Դա փաստ է։ Ես Գերմանիայում, ես Եվրոպայում շատ եմ մանեկել։ Գրեթե 80% եվրոպական երկրների հայությունը սատարում է Վարդան Ղուկասյանը։ Միանշանակ։ Ումը տեսել եմ, ասել են, այդ շան, ասենց էլ բառացի ուզում եմ իրանց խոսքի, այդ շան տղը շատ ճիշտ բառեր է խոսում։ Հա։ Բայց ամենաշատ հետևորդները Ռուսաստանաբնակ հայերն են, որոնք որ Այսինքն ընտրությունների ավարտից հետո կարծում եք Վարդան Ղուկասյանը ենթադրում եք կլինի ազատության մեջ։ Ես ենթադրում եմ, որ կլինի այդպես, որովհետև գիտեք, իր դուրս ելնելը, եթե ինքը հիմա դուրս ելներ ու եթերներ աներ, Հայաստանում շատ մեծ բան կփոխվեր։ Հավատանք թե չհավատանք, այդպես կլիներ։ Շատ բաներ կփոխվեր։ Դրա համար իրան պահեցին, որովհետև այստեղ մեծ քաղաքական խնդիրներ կա, Հայաստան, Պարսկաստան, Ամերիկա, Ռուսաստան, Եվրոպա, ես հիմա չեմ ուզում այդ մասին խոսամ, բայց այդ պատկերը ամբողջովին իմ աչքերի դեմ է, թե որ երկիրը ինչ է ուզում անա, Հայաստանին ինչի տեղ են ուզում տնեն, քաղաքական օղազը ով է լինելու, ոնց է լինելու, այդ ամեն ինչը վերլուծելը շատ պետք է անել, չգիտեմ ինչ պետք է չունես, ամեն ինչը երկնքի իմաստությունը երբ որ տրվում է մարդուն։ Այո։ Գիտեք, ավետարանը ասում է, միակ բանը, որ ասում է աղոթիր, որ արնես, ասում է աղոթիր, որ արնես իմաստության, գիտության ու հայտնության հոգին։ Ես այդ ուղղությամբ շատ աղոթք եմ արել։ Շատ շնորհակալ եմ, պարոն Գասպարյան, բավականին ուշագրավ զրույցի համար, ձեր պատասխանների համար։ Ինձ իսկապես հետաքրքիր էր, թե իմ լավ բարեկամի Սերոբ Գասպարյանի որոշումը ինչով էր պայմանավորված եւ նաեւ հանրության շրջանում էլ կար մեծ հետաքրքրություն եւ բնականաբար մենք ներկայացրեցինք ձեր պատասխանը, ձեր դիրքորոշումը եւ կարծում եմ, որ հաջորդիվ հետևություններ կանեն մեր լսարանը իր հետևությունները կանի
մեր սիրելի հայրենակիցները արդեն կլսեն ձեր պատասխանները եւ ստացան պատասխան ուղիղ ձեզանից։ Նորից, ես չգիտեմ դուք այս ընտրաշավին թույլտվություն ունեք խոսքը տեղացնելու, թե չէ, նորից ուզում եմ այն մարդկանց, ովքեր մեր տեսակը ճանաչում են, մեր տեսակը հարգում են, հավատում են մեր անցած ճանապարհը սև հովազների ուղին, բոլոր պատերազմ անցած տղաներին, օրինակ մի դեպք պատմեմ, Պատմեք։ երեք դատարան մտնելիս Այո։ մի տղա խոտ էր քաղում, վազելով եկավ, ինձ գրգեց, դե իրավունքը չուներ, բայց եկավ ու գրգեց, Եկավ ու ասեցի ով ես, անծանոթ մարդ էր, ասեց վիրավոր եմ եղել, պատերազմ անցած տղա եմ, նայա ինչ օրի եմ հասել հրամանատար ջան։ Ընդամենը խմած բան է, ինչ որ մեքենայի ռուլին բռնել էին, հաշվի չեն առել, որ պատերազմ անցած վիրավորում, բավականին ծանր վիրավորում ստացած, դատել էին ու բերել էին դատարանի դեմ խոտ էր քաղում։ Ես այս մարդկանց, իմ մարտական ընկերներին, կռվող տղեկին, պատերազմ անցած տղեկին, վիրավորներին, զոհվածների ընտանիքներին դուք արժան եք լավ կյանքի։ Բոլորը արժան են լավ կյանքի, բոլորը արժան են արժանապատիվ հայրենիքում ապրելու, ինչպես Լևոն Բաղդասարյանն ասում, օրենքի դիկտատուրա, օրենքը պետք է լինի հավասար թագավորից մինչև հավաքարար։ Կապ չունի դու թագավոր ես, նա հավաքարար է։ Օրենքը բոլորի համար հավասար պետք է լինի։ Դրա համար ասում եմ, եթե ուզում եք այդպիսի Հայաստան, ձեր քվեարկությունը համար 15, դեմոկրատիա, օրենք, կարգապահություն, գումարած սև հովազ։ Չնայած նրան, որ մենք արդեն տեղափոխվեցինք նախընտրական այսպես քարոզի դաշտ, բայց քանի որ այո հաշվի առնելով իմ մեծ հարգանքը Գասպարյանների ընտանիքի նկատմամբ, բնականաբար այս արտոնությունը դուք ունեք, պարոն Գասպարյան ջան, անձամբ ձեզ Շարաշահեցի, լավ արեցիք, ես ուզում եմ ձեզ տեսնել առողջ, ուզում եմ, որ մեր հայրենիքում միայն խաղաղություն լինի և խաղաղությունը մենք երաշխավորում ենք, այս կեղծ խաղաղության մասին, իրական խաղաղություն, ամեն, որ անգամ հզոր պետությունները չեն փորձի մեր մասին վատ խոսել, սա երաշխավորում ենք, ամեն, պարոն Գասպարյան, մնացեք Աստված օրհնի ազգիս։